Բազմաթիվ համայնքներում մենք սուբվենցիոն ծրագրերով փողոցներ եւ մայթեր ենք հիմնանորոգում եւ վերականգնում։ Ես սովորություն ունեմ այդ տեղերով փորձում եմ գնալ տեսնել, թե ինչ է կատարվում եւ ինձ համար տարօրինակ կերպով արձանագրում են, որ շատ հաճախ մայթերը օգտագործում են որպես ավտոկանգառ, այսինքն մայթերի վրա ավտոմեքենաներ են կանգնած, ինչը իհարկե խնդրահարույցով այդ մայթերը մենք վերականգնել ենք, որպեսզի հետիոտները քայլելու հնարավորություն ունենան։ Սա մի երևույթ, երկրորդ երևույթը, որ մարդիկ առանց կաշկանդվելու այդ նոր հիմնանորոգված մայթերի վրա օրինակ բետոն են անում, նկատի ունեմ, ասենք ցեմենտավազի շղախ են անում իրենց որևէ նպատակի համար, իրենց բակի կամ որևէ շինարարության համար օգտագործելու համար, եւ հաշվի չեն հատնում, որ այդ ցեմենտավազի շղախը այդ ասֆալտի կամ սալակարերի վրա շերտ է թողում եւ ըստ էության նախագիծը դրանով փչացվում է։ Հաջորդ երևույթը, որ կա, այդ մայթերը դարձնում են շինհրապարակ ի շարունակություն սրա, եւ այնտեղ օրինակ ավազա թափած, օրինակ քարերա թափած կամ ինչ որ շինարական գործիքներ, տակառներ, աստիճաններ եւ այն եւ այդպես շարունակ, եւ էլի հետիոտների շարժը դադարեցվում է կամ խոչընդոտվում է, եւ այստեղ հարցը ծագում, բայց տասնյակ կամ երբեմն հարյուրավոր, երբեմն միլիարդով գումարը ինչի համար է ծախսվել, երբ որ չի ծառայելու իր նպատակին։ Հաջորդ երևույթը, երբ որ մարդիկ նոր արած ասֆալտի կամ հիմնանորոգված փողոցում անկաշկանդ քանդում են ուղակի։ Ես մի քան այդպես տեղեր եմ տեսել, որ փոսեր են ձևավորվել նոր հիմնանորոգված ճանապարհներ, ինչ ցավալի երևույթ է։ Իհարկե ես ես կապակցությամբ պետական մարմիններին հանձնարարականներ տվել եմ, ուղղակի ուզում եմ կիսվել նաև հանրության հետ, որտեղ զգում եմ, որ կա հանրային իրազեկման կարիք։ Ինչու? Որտեղ ես մենք ենք ես ամեն ինչ անում, ուրիշ մարդիկ չեն։ Փորձենք մենք մի քիչ ավելի ուշադիր լինել եւ չանել դա, եւ փորձենք նաեւ ուրիշներին էլ խնդրել, հորդորել բարեկամաբար առանց լարումների, որ նման բաներ տեղի չունենան։ Իսկ եթե նման բաներ տեղի են ունենում, դիմենք համապատասխան մարմիններին, տեղական ինքնակառավարում, մարզպետարան, տեսչական, ոստիկանություն, որպեսզի պետական մարմինները նույնպես տեղի չարժվեն եւ իրենց անելիքը անեն։ Չնայած ելի եմ ասում հանձնարարական տվել եմ, բայց լրացուցիչ ջանքը չի խանգարի։